սեփականության հետ կապված ինչ խնդիրներ կարող են առաջանալ ամուսինների միջև։ Վերջին շրջանում այսպիսի խնդիրներ առաջանում են։ Օրինակ, համատեղ ձեռբերված գույք ամուսինների միջև համարվում է իրենց հավասար սեփականությունը։ Քաղաքացիական օրենսգրքի 201 հոդվածի առաջին մասով։ Շատ դեպքերում, երևի 99% դեպքերում, գույքը ձևակերպվում է մեկ ամուսնու անունով։ Մյուսը օրենքի ուժով համարվում է դրա կեսի սեփականատերը, բայց շատ ժամանակ կա տարբերակ, որ եթե ենթադրենք գույքը մեկ սեփականատեր ունի, իսկ առուվաճառ կոտարումը թույլատրելի է նաև անշարժ գույքի կադաստրի մարմինների միջոցով, մյուս ամուսնու առկայության մասին խոսք չկա, պայմանագրերի ձևաթղթերում այդպես է, և տվյալ ամուսինը կարող է գույքը օտարել, և մյուս ամուսինը հետագայում կարող է զրկվել իր բաժնամասը պահանջելու հնարավորությունից։ Գնորդից հնարավոր է արդեն վաճառված գույքը հետ վերադարձնել։ Բարեխիղճ գնորդից գույքը վերադարձվում է միայն այն դեպքում, երբ գույքը հանցագործությամբ է օտարվել, ձեռքբերվել և օտարվել։ Իսկ տվյալ դեպքում անձը ասում է, ես առել եմ, ես սեփականատեր եմ, ես վաճառել եմ։ Մյուս ամուսնու արդեն առկայության հետ կապված խնդիր է առաջանում։ Դրա համար ես կարող եմ ուղղակի կոչ անել մեր քաղաքացիներին, որ եթե համատեղ ամուսնական ընթացքում ձեռք է բերվում գույք, որը ենթակա է գրանցման, դա կլինի ավտոմեքենա, դա կլինի անշարժ գույք, հողամաս, բնակարան, ինչ-որ շինություն և այլն, երկու ամուսիններով իրենց անպայման անունով գրանցեն գույքը։ Եթե մեկի անունով էր, ապա երկուսով գրանցեն, ես դա խորհուրդ կտամ այդպես, հետագայում ասենք դժվարություններից զերծ մնալու համար։ Ինչպես վարվել, եթե ամուսիններից մեկը գույքը օտարել է ամուսնալուծությունից հետո։ Ամուսնալուծության դեպքում, եթե հայցը ներկայացվում է, որ ամուսնալուծության ենթադրենք բնակարանի նկատմամբ ունեցած բաժնամասի կես մասի նկատմամբ եւ այլն, եթե ամուսինը արդեն իսկ օտարել է այդ գույքը անշարժ գույքի կադաստրով, գումարը պետք է բռնագանձվի այդ տվյալ ամուսնուց, բայց կարող ամուսինն էլ արդեն այլ գույք իր անունով չունենա, աշխատանք չունենա, և մյուս ամուսինը, որի իրավունքները ոտնահարվել են այս ընթացքում, ուղղակի ձևական կմնա, ասենք, առանց որևէ ռեալ իրավունքի տեր լինելու։